Ներքին գործերի նախարարության ոստիկանության և Հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնի տիրական ընկերության համատեղ նախաձեռնությամբ հանրապետության ամբողջ տարածքում վարորդներին իրազեկման թերթիկներ են բաժանվել, որոնցում ներկայացված են երկաթուղային գծանցումների հարակից տարածքով երթևեկելու անվտանգության կանոնները։ Իրազեկման թերթիկները բաժանվել են հիմնականում ոչ հսկվող գծանցումների շրջակայքում, մասնավորապես Երևան, Վանաձոր, Գյումրի, Սևան, Չարենցավան քաղաքներում, և հատկապես այն գծանցումների շրջակայքում, որտեղ առավել շատ են ճանաչում պարատրանսպորտային պատահարներ տեղի ունենում։ Հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերության անվտանգության ծառայության պետի տեղակալ Գարիկ Եղիազարյանը մեզ հետ զրույցում նշում է, որ ոստիկանության հետ պարբերաբար անցկացվող նմանատիպ միջոցառումների շնորհիվ պատահարների նվազում է գրանցվել։ Եթե 2023 թվականի հունվարից օգոստոս տեղի է ունեցել 7 պատահար, ապա այս տարվա նույն ժամանակահատվածում պատահարների թիվը 6-ն է և բարեբախտաբար առանց զոհերի։ Ոստիկանությունը և Հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերությունը վերստին հորդորում են վարորդներին լինել ուշադիր, պահպանել երթևեկության անվտանգության կանոնները։